Շատ վատ, որովհետև Սփյուռքում հատկապես եկեղեցու դերը շատ ավելին է, քան կրոնական կազմակերպությունը, քան մի կազմակերպություն, որը ապահովում է մարդկանց հոգևոր պահանջմունքների բավարարումը, որովհետև եկեղեցին Սփյուռքում ունի ավելի շատ կազմակերպա-քաղաքական դերակատարություն, կրթադաստիարակչական դերակատարություն, մշակութային դերակատարություն, այսինքն ամբողջությամբ էթնոպաշտպան գործառույթներ, եւ բնականաբար Սփյուռքում ավելի բաց նյարդով են զգում այս եկեղեցու հանդեպ այս հարվածների ազդեցությունն ու ցավը, ընդ որում եւ երկու աթոռներում, եւ այնպիսի թեմերում, որոնք էջմիածնապատկան են, եւ այնպիսի թեմերում, որոնք պատկանում են Կիլիկիո աթոռին, տարբերություն չկա, արձագանքը նույնն է Սփյուռքում իմ գնահատմամբ, քանի որ այնտեղ եկեղեցին ամենօրյա այսպես ասած, խնամք պահանջող մի կազմակերպություն է դիտվում եւ մարդիկ եկեղեցուց այնտեղ անջատ չեն ուղղակի։